Սկսանտորյոս բողոքում եք, կալիս էր խոսքում տոնլիս էր խոսքում, յանի սարք ենք, սետից, ոչ միատ էր, որ ասմեն եսի մեր ճառապարը չի կաղաքում, որ մերը չի, մենք դենեք հանդեք, մոս վրա, անեք վղամաս, Այսինքն եթե գործարաններ տանող ճանապարհ է, գրեսի ճանապարհ է, գործարաններին է։ Ասում եմ, յանի, բայց ոնց կլի, եթե գործարանից եմ զավուտը գրեսը դրանք մեքենաներին բան են տալիս, չէ՞։ Ճանապարհը քաղաքապետարանին պետք է, ասում եմ, էներգետիկների փոստը մենք դուրս չունենք, քաղաքապետի տեղականներ եք էստեղ, ես լիշնի մի օր ինձ հեմ են դավուզը, ասեմ փակեմ, ժողովրդին էլ ավաքել եմ, ես ճանապարհ փակեմ։ Իսկ քանի տարի ասում ենք չենց, այլա ասեց, գնացեք նայիք, ինչ վիճակ, մի 500 մետր, իսկ քան ժամանակ ասվալտ են արել, իսկ ոնց էդ քաղաքապետ ընտրվել ա, ընտրության ժամանակ մեր գյուղի մեջ ելույթեր ունենում, գյուղացիներ ընձ ընտրեք, ես ճանապարհ կսարքեմ, լուսավորություն կանեմ, ձեր գերեզմանոցը զաբուրապատեմ, բանի տեղը կանեմ, ասում եմ, այդ թաղման բիրոյի տեղ սա, ոչ մի բան չի արել, հրաժարվում եմ, երեք տելեգրաֆցիա, թողենք էս Հայաստանից հետ ոչ աշխատանքը, ոչ սարքնը, լրի քուժանումից աստեղ, ինչ անում նկան, ինչ չէ վասկան, կոմունիստների ժամանակ, ոչ աստված էր ես մետ, ես թաղել եմ։